Ծիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ սարգելի դիտողներ, Ծիր մեդիայի հիմքահաղորդման այսօր հյուրընկալել ենք հանրահայտ օպերային տենոր Վարամ Թադևոսյանին։ Բարև ձեզ, հարգելի մայեստրո, շնորհակալ ենք, որ ժամանակ եք գտել այսօր հյուրընկալվել Ծիր մեդիային։ Մայեստրո, գիտենք, որ բառացիորեն օրերս եք վերադարձել Եվրոպայից և երկար ժամանակ աշխատանքի և մասնագիտական շրջագայման հարցերով Հայաստանից բացակայում եք։ Փոքրինչ պատմեք, ինչ որ երկրներում եղաք և ինչ իրադարձություններ են կարևոր եղել, և այնուհետև կանդրադառնանք մեր հաջորդ քննարկման հարցերին, խնդրեմ։ Շատ բարի, ուրախ եմ ներկա գտնվելով ձեր տաղավարում, շատ հարազատ միջավայրում, իմ համակարգի, այսպես կարող եմ ասել, միջավայրում, և շատ ուրախ եմ, որ ուր արդեն գտնվում եմ կրկին իմ հայրենիքում, իհարկե երկար ժամանակ բացակայությունից հետո վերադարձա, որ անհամբեր սպասում էի, քանի որ իմ խոսքը, իմ ասելիքը, իմ գունազարդը հոգևոր ունեմ տալու իմ ժողովրդին, իմ ազգի լավագույն որդիներին, զավակներին և կրկին նրանց հետ այդ զարդոնքը ապրել իրենց հետ միասին, և ես դա եմ համարում առաջնակարգային, քանի որ ինչքան էլ Եվրոպայում գնահատեն, ինչքան էլ բացառիկ խոսքեր ուղեն, բայց իմ հոգին հարազատը և հանգիստը, երբ որ ես այդ ամենը իմ ազգի համար եմ, ուրեմն, վերաբերում իմ ելևէջները, իմ մշակույթը։ Մայեստրո, վերջին 1-2 տարիներին հասկանալի խնդիրների պատճառով, նկատի ունեմ համավարակի հետ կապված սահմանափակումները, փաստորեն համերգային ելույթներ և զանգվածային այսպես միջոցառումներ տեղի չեն ունեցել ձեր մասնակցությամբ, այժմ Փառք Աստծո կարծես փոխվել է վիճակը և հնարավորություն է լինելու հանդես գալ և երկրպագուների այն մեծ բանակը, որ դուք ունեք և ձեր արվեստ գնահատողների այդ շարքերը հոծ են, սպասում են անկասկած ձեր ելույթներին։ Ինչքան ժամանակ կգտնվեք հայրենիքում և ինչ պլաններ ունեք այստեղ ձեր արվեստը ներկայացնելու հետ կապված, խնդրեմ։ Սիրով պատասխանեմ, արդեն մոտ տարի կես է, ինչ իմ բեմական, պետք է նշվեր իմ բեմական, այսպես ասեմ, մշակույթային ծառայության 25 ամյակը, և ես մեծ ուրախությամբ արդեն կազմել էի մեծ համերգային ծրագրեր, և այդ ծրագրերի մեջ պետք է նաև մասնակցություն ունենային տեխնիկական այնպիսի վոկալային հարցեր, երկերի կատարման տեխնոլոգիաներ, որակ, թե ինչու են այս ստեղծագործությունները և հայ դասական, և հայ ժողովրդական, և հայ, ասենք, էստրադային ժանրի, և այլն, այդ ստեղծագործությունների կատարման որակավորումները, այսինքն ամեն մի ստեղծագործություն բազմաժանր, թե ինչպես է կատարվում իր բնույթով։ Ծավոք սրտի այդ էտապը առաջ է անցել, բայց կան բաց տողումներ, որտև գիտեք, որ այդ համաճրակը COVID-ի շատ ազդեցություն ունեցավ, ստեղծագործական աշխարհը ուժեց, այո, շատ կարևոր համերգներ, համերգ բենեֆիսներ այսպես ունեցա Փարիզում, և ունեցել եմ գրանցված, որ պետք է տեղի ունենա, բայց ցավոք սրտի, և որ պետք է սկսվեր, արդեն 5 օր էր մնացել, և Լոզանում, Շվեյցարիա, Ժնևում, Փարիզում, Իսպանիայի, Բարսելոն, Վալենսիա քաղաքներում, նաև մի շատ քաղաքներում, երբ որ արդեն մնում էր 5 օր, որ պետք է սկսվեր, ցավոք սրտի արտակարգ վիճակի պատճառով չեղարկվեցին, և հուսով եմ, որ աստիճանաբար
պետք է վերականգնվեն, որտեվ արդեն փորձեր են գնում մենեջմենտների կողմից, պրոդյուսերների և կազմակերպիչների, հիմնական կենտրոնը այս տարիների, այդ մենեջերական կենտրոնը, հովանավորության կենտրոնը գտնվում է Ժնևում, Ֆրանկ Մյուլլեր ընկերությունը, որը որոնց նաև շնորհակալություն կհայտնեմ, որտեղ մեծ ուրախությամբ, մեծ ցանկությամբ իրենք որոշել են, որպեսզի շատ ուրեմն ծրագրեր աջակցեն և շատ ծրագրեր կազմեն ինձ հետ միասին, որպեսզի իմ ձայնը, իմ հոգու, այսպես ասեմ, ճիչը շատ բեմերի, շատ ժողովուրդների հասանելի դառնա, այո, այո, հուսով եմ կվերականգնվի։ Մայստրո, այժմ դուք հայրենիքում եք և հայրենիքում հիմա տեղի ունենում գործընթացներ, որոնք չեն կարող անտարբեր թողնել հայրենասեր, հայրենիքի ճակատագրով մտահոգ անհատներին, իրապես մտավորականներին, ինչպիսին դուք եք հանդիսանում։ Մենք բազմիցս նկատել ենք, որ դուք միշտ ազգային պայքարի, ազգային շարժման հոգուն համապատասխան, որտեղ հայազգը եղել է իր, որտեղ բաբախել է հայազգի սիրտը, այնտեղ եղել եք նաև դուք։ Ինչպես եք նայում այսօր տեղի ունեցող այս իրադարձություններին և արդյոք սա իրական մեր ազգի նպատակների և մեր խնդիրների հետ կապ ունեցող գործընթացներ են, ըստ ձեր գնահատման։ Մենք շատ դժվար ժամանակներ ենք ապրել և հիմա ապրում ենք հերթական դժվարությունները։ Ինչ է նշանակում դժվարությունները, որտեղ մենք ամեն անգամ պարտավորվում ենք մեր հիմնական եզակի հոգու լույսը պահել, մեր գենակոդը պահել, պահպանել և ոչ մի, և թույլ չենք տալի ոչ մի չարիք ուժեր կարողանան ազդեցություն ունենալ մեր հայկականության լույսի դեմ, ժառանգելով այդ ամենը, սովորելով և շատ անբացատրելի բաներ կան, որ մեր բոլորի մեջ կպատահեն, որը մեզ ուժ է տալիս, խոսք է տալիս, գիտակցություն է տալիս մեր էներգետիկ դաշտը, մեր արյաց էներգետիկ դաշտը, որ փոխանցում է, և ժամանակին ունեցել ենք Կարեգին Նժդեհի մեծ զորավար, որին նաև ժամանակին ունեցել է իր դժվարագույն ժամանակները և իրեն փոխանցվել է այդ հերոսությունը, այդ մեծ գաղափարախոսությունը, մեծ գիտակցությունը, ինչպես վերաբերվել և նաև աստիճանաբար այդ ամենը փոխանցում է մեզ, ասինքն մենք միշտ մեր պաշտպանն ենք, այո, մենք մեր պաշտպանն ենք մեր ուղղության, մեր կյանքի, մեր բարելավման, մեր ունակության համար և ոչ մեկ իրավունք չունի մեզ խանգարել, մեր ճանապարհին կանգնել։ Շատ լավ, մայստրո, ձեր ստեղծագործական կյանքում դուք ինքնատիպ եք որպես արտիստ այն առումով, որ բացի դասական օպերային տենոր լինելուց, նույնքան վարպետությամբ կատարում եք ազգային երգեր, ժողովրդական երգեր և 2014 թվականին, կարծում եմ, որ չեմ սխալվում, տարեթվով Բրատիսլավայում Եվրոպայի մայրաքաղաքներից մեկում արժանացել եք բոլոր ժամանակների լավագույն Կոմիտաս կատարող մրցանակին, կոչմանը։ Կխնդրեի այդ ֆենոմենը մեկնաբանեիք որպես վարպետ, որպես արվեստագետ, ինչպես հասկացաք, որ ձեր տաղանդը ավելի, այսպես ասած, ունիվերսալ ընդգրկում ունի և բացի օպերային երգիչ լինելուց կարողանում եք նաև արվեստի այլ ճյուղերը նույնպես ներկայացնել, այսպես ասած։ Շատ ուրախ եմ և զգացված նման հարցի և հարցին պատասխանելու համար, շատ-շատ գրագետ հարց է շատ։ Բազմիցս անգամ փոքր հասակից ունեցել եմ մեծ ցանկ հայ ժողովրդական երկարվեստի նմանավանդ, իհարկե նաև երկել եմ, մշակել եմ նաև էստրադային և դասական ժանրեր, դասական էստրադային կլասիկ ավելի,
բայց կոմիտասյան մշակումները եւ ինքը կոմիտասը որպես մեծ հայկականություն միշտ ինձ ավելի շատ է անհանգստացրել եւ ավելի շատ մեծ պատասխանատվության է բերել, որտեւ այդ երկարվեստը այնքան հզոր է, այնքան համաշխարային է, որ կարծես այդ հզորությունը, այդ լադերը նաև պատկանում են աշխարհի շատ ժողովուրդների, այսինքն իրենք կարողանում են ուկնդրել եւ հասկանալ այնպես գրեթե եւ հուզվել այն աստիճանի, ինչպես ասենք հայի հոգին, հայի զգացողությունը դա կընդունի։ Եվ շատ եմ աշխատել ինձ վրա, շատ տպավորված եմ եղել միշտ Կոմիտասով, քանի որ հայրս Լևոն Թադևոսյանը, գեղանկարիչ եւ նաեւ երգիչ, ինձ կրթել է այդ ուղությամբ եւ ժամանակի ընթացքում կարողացա ամրապնդվել եւ զգալ այդ ամենը սեփական, ուրեմն ոչ թե միայն մաշկի սխալ է, այլ ընկալիչներով, այո, եւ դառնալ միավոր, ունենալ միավոր, լինել երկիչ միավոր, բնականաբար բազմաժանր երկիչ եմ, եւ բայց առաջերտին հայ դասական երկարվեստը պետք է կարողանալ կատարել այն բարդությամբ, այն ինչպես բնորոշ է իրեն, եւ մինչեւ հոգու խորքում չզգացվի, ուրեմն չարտասվես, չհասկանաս իմաստը, բնույթը, խորությունը, որտեղից է գալիս, եւ բաներ կան, գույներ կան, բաներ, փիլիսոփայություններ կան, որոնք շատ դժվար է բացատրել, այդ ամենը ապրում է մեր մեջ, եւ ասենք ինձ հաջողվեց այդ ամենը ասպարես դուրս բերել, եւ 10000 գրեթե 2014 թվականին հրավեր ստացա Բրատիսլավայից ներկայացնելու հայ դասական երկարվեստը նամանավանդ Կոմիտասի ստեղծագործությունները, մշակված սկսած ասենք Գութան երկերից, Հորովել Գութան երկերից, վերջին Մոկաս Միրզա, կռունկների երկը, Կանչե կռունկ, կռունկ ուստի գուկաս, եւ շատ բարեհաջող ավարտեցի եւ դարձա մեր ժամանակների լավագույն, ուրեմն Կոմիտաս կատարողը, որը անգամ նկատեցին նաեւ այլ ազգիները, եւ երբ որ գրեցին իմ մասին, ինչ մեծ դժվարություն է եւ ինչպես ժառանգորդ կարելի անվանեցին Կոմիտասի երկարվեստի եւ ժառանգորդը եւ շարունակող, այսինքն ժառանգ ստացված այդ ոգին կարողանալ մեր ժամանակները տեղափոխել, որտեվ Կոմիտասը ունեցել է նաեւ 1-2 լավագույն աշակերտներ, որոնք այդ ժամանակների իրենց ժամանակների այո ներկայացուցիչներն էին, եւ հայ ժողովուրդը հասկանում էր իրենց փոխանցված այդ հզոր արվեստը, եւ փաստորեն ես դարձա մեր ժամանակների այդ նույն հոգին ներկայացնողը, եւ շատ երախտապարտ եմ մեր արիած Աստծուս, որ այդ ճանապարհի վրա եմ, այո։ Մայստրո, որպես Կոմիտասին ընկալած, Կոմիտաս կատարած եւ Կոմիտաս հասկացող արվեստագետ, ինչպես կբնորոշեիք Կոմիտասի դերն ու նշանակությունը կարճ մեր երկարվեստի եւ ընդհանրապես ազգային մշակույթի այսպես շտեմարանում? Ես կներկայացնեի Կոմիտասին, որը մեծ գիտնական, որը կարողացավ հայ ժողովրդի տեսակից, այդ արմենական տեսակից կարողացավ գիտակցություն որսել, ճիշտ լույսը, հոգեբանությունը, գույնը որսել, եւ երբ որ արդեն ժողվեց այդ ամեն ինչը, կարողացավ, ասինքն հայ ժողովուրդը, քանի որ երկար դարեր միաձուլված է եղել, ասինքն օտար քոչվորները շատ են ներտապանցել հայկական լեռնաշխարհ, Կոմիտասը կարողացավ հայ ժողովրդին ցույց տալ այն անուժները, ինչ որ եղել են,
եղել են հազարամյակներ առաջ։ Եվ բնականաբար ովքեր որ ունեցել են այն ժողովուրդը, որը ունեցել են այնպիսի արմատներ, այնպիսի ադատներ, այնպիսի մաքրություն գենական, մի խոսքով այսպես ասեմ, եւ կարողացել են ճիշտ ընկալել այդ ամենը, ճիշտ ընկալել եւ հասկանալ երկեցողության մեջ ինչ բան է հայկականությունը, հայկականության եւ հայկական ճշմարիտ երկարվեստը, թե ասենք երջախմբային, թե անհատ, թե ասենք Կոմիտաս եկմալյան բարտագույն տեսակները, որոնք ճիշտ մատուցվեցին, եւ այն տեսակին, որոնք ունեն այդ մեծ հոգեբանությունը, գաղափարախոսությունը եւ կարողացան զատել, ասենք, օտար ոչ մեծ մշակույթ ունեցող ինչ-որ քոչվոր ցեղերի երկերից։ Եթե փորձենք այսպես մի նախադասությամբ ձևակերպել, պաստորեն Վարդապետը հայ երկարվեստի լուսավորիչն է եղել, կարող ենք ասել նորագույն ժամանակների։ Մայստրո, գիտենք, որ վերջերս եք բոլորովին շեշտեցի, որ վերադարձել և ծանրաբեռնված հանդիպումների ժամանակացույց ունեք, այսօր շատ երկար չենք ձեր ժամանակից խլի, շատ շնորհակալ ենք, որ այս հետաքրքիր զրույց ունեցաք, եւ վերջում կխնդրեմ պատասխանել հիմ հաղորդման ավանդական հարցին. Արվեստագետ Վարամ Թադևոսյանի, օպերային տենոր Վարամ Թադևոսյանի տեսանկյունից, որն է ազգային պետականության կարևորագույն հիմքը, եթե կարճ փորձենք ձևակերպել։ Ազգային պետականության հիմքը, ինձ թվում է, դա մեր հայ ժողովրդի մաքրամաքուր տեսակի միաբանությունն է, որը դա լրացնում է, մեկը մեկին լրացնում է, մեկը մեկի հետ ներդաշնակություն, այո, որտեղ դա արդեն կազմում է ամրություն, արմատուրա, ֆունդամենտ։ Եթե այդ տեսակը չլինի, մենք չենք ունենա հենց ազգային հիմքը, չենք ունենա, եւ կփլուզվենք, եւ կգա մոլորություն, չեն կարող հասկանալ, թե ինչ բանը իրականում այդ հայկականությունը։ Հա, դրա համար չպետք է ձուլվել, դրա համար պետք է ամեն մի իրականում նամանվանդ մեր նման հինավուրց ազգի տեսակը, հա, նախահանդ եվրոպական, ասում են, այդ մաքրամաքրությունը մենք պետք է ստացել ենք մեր պապերից, նախահայրերից, հա, հազարամյակներ առաջ, Հայկ նահապետից սկսած, հա, եւ մենք պետք է կարողանանք այդ, դժվար է, բայց շատ քաղցր է, եւ եթե ուզում ենք ազգ մնալ, մենք պետք է այդ մեծ առաքելությանը ճիշտ, այո, մշակութային այդ առաքելությունը շարունակենք, պահենք, փոխանցենք, որպեսզի ազգ մնանք, որտեղ շատ ցեղեր կան, հա, որ երբեք ազգ չեն դառնա, չեն եղել եւ չեն դառնա, ուղղակի ցեղ ընտանիքներ են, որոնք բաժանվել են, ասեն, մեծ ցեղերից և մասնատել են աշխարհի տարբեր վայրերում։ Շատ շնորհակալ ենք բացառիկ այս հարցազրույցի համար։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ, Տիր մեդիայի հիմք հաղորդման հյուրներ աշխարհահռչակ օպերային երգիչ տենոր Վարամ Թադևոսյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։Բաժանորդագրվեք Տիր մեդիայի ալիքին։